Այսօր ես ստացա այն հերթական ծանուցումը, որ ժամը 3-ին պետք է լքեմ ձեզ եւ գնամ բետեր մարտական։ Ինչից պետք է, ես արտահերթ ելույթի իրավունք ունեմ։ Ինչից պետք է, ես եւս կօգտվեմ։ Կներեք, խնդրեմ զբաղեցրեք ձեր տեղը։ Ինչից պետք է այդ մարտիկ խառնվեն իրար կամ վախենան ձեր ելույթներից։ Ձեր ելույթները միայն մեզ օգուտ են, ես ձեզ դա 100 անգամ ասել եմ։ Ինչքան շատ ինֆորմացիա տակ ինձ, օրինակ, ձեր ելույթների միջոցով, այսինքն ձեր ելույթները բնականաբար ես չեմ դիտում, բոլորը ժամանակ չունեմ, բայց ես ունեմ մամլոք հարտուղար, որը ընդհանուր ամեն օր մամլում կատարված է, գլխավոր իրադարձությունների մասին զեկուցում է, եւ ոչ միայն ձեր ելույթների մասին, այլ ընդհանրապես ինչ է կատարվել, այն հարցերը, որոնք կապված են քաղաքապետարանի հետ, ինձ համար շատ օգտակար են, որովհետեւ ինչ որ խնդիրներ են բարձրացվում, որը կարող է եւ ինձ չհասնել, դա շատ նորմալ է։ Եվ ինձ հասնում են այդ խնդիրներին ես լուծումներ եմ տալիս։ Այսինքն յուրաքանչյուր ելույթ եւ կապ չունի ինքը սուր է, թե բութ է, թե այլ անկյան տակ է, բայց ինձ համար միայն օգուտ է, այնպես որ վստահեցնում եմ ձեզ, ոչ մեկի չի ուզում լրացնել, ինչքան մարդիկ շատ խոսեն, այդքան այսօրվա իշխանությունների օգուտն է։ Եվ ի վերջո այս ամենը արված է հենց դրա համար, խոսքի ազատության, օրենքի գերակայության եւ բոլորի հավասարության մասին։ Իսկ կներեք, իսկ ինչու պետք է քաղաքական գործչին ուրիշ ձեւ վերաբերվեն, քան հասարակ քաղաքացին։ Հասարակ քաղաքացիները օրը քանի հոգի են կանչվում ինչ որ հարցակնության։ Բազմաթիվ մարդիկ, պետական աշխատողներ, համայնքային աշխատողներ, քանի հոգի են ամեն օր կանչում տարբեր հարցակնությունների, տարբեր հարցերով, հին գործերով, նոր գործերով։ Հարյուրավոր մարդիկ կարելի ասել, ամեն օր կարող է հարյուրավոր, չէ՞, բայց ամսվա մեջ հարյուրավոր մարդիկ, բայց ոչ ոք ելույթներ չի ունենում, որովհետև պարզ բոլորը գիտակցում են, որ այո, օրենքը բոլորի, այսինքն բոլորը օրենքի առաջ հավասար են, եւ եթե ինչ որ մեկը թույլ տա, ինչ որ մի քաղաքացու, այդ թվում նաեւ քաղաքական գործչի, այդ թվում նաեւ այլ ինչ որ, հա, գործունեությամբ զբաղվի, եթե ինչ որ մի սխալ բան լինի, առաջինը ես եմ կանգնած լինելու այն մարդկանց կողքին, ով այդ մարդու շահերը պաշտպանելու է։ Բայց թողեք այդ մարդիկ իրենց գործը անեն, եւ եթե ինչ որ մի բանը ներկայացնեն, ուրեմն պետք է նաեւ ապացույցներ ներկայացնեն, ուրեմն պետք է նաեւ գործը միջև վերջ հարցվի։ Սա հասարակ process է, որը գնում է ամենօրյա ռեժիմով։ Եվ եթե թույլ տաք, պարոն Խաչիկյան, դուք նորից եք ուզում ելույթ ունենալ։ Ես ուզում եմ պարզապես շատ կարճ արձագանքել, որ լավ չեմ հասկանում, թե ինչու եք դուք 6-րդ վարչության խոսնակի կամ պաշտպանի դերակատարումը ստանձնել, եւ ուզում եմ ձեր խոսքին ներողություն ավարտեմ, եւ ուզում եմ ձեր խոսքինի պատասխան ասել, որ եթե քրական գործերի կամ հնարավոր գործերի վերաբերյալ ձեր նկատմամբ այնպիսի մանախնդրության մոտենային, ինչպես իմ նկատմամբ, ոչ թե ծանուցում ձեզ կտային, որ եկեք խնդրում եմ ներկայացրեք, այլ ձեր այսքան ժամանակվա գործունեության արդյունքից ելնելով 6-րդ վարչությունը կմտներ այստեղ եւ ձեզ սպեցնազով դուրս կհաներ։ Ուստի դուք իմացեք, որ ակնհայտ կա տարբերություն եւ դրա մասին ուշ թե շուտ մարդիկ կիմանան, եւ դուք էլ մի օր հայտնվելու եք այն կարգավիճակում, երբ գուցե ոչ Հայաստանից, այլ արտերկրից սկսեք ծանուցումներ ուղարկել, որ իմ նկատմամբ հարուցված քրեական գործերը քաղաքական են։ Շնորհակալություն։ Ես դա բացառում եմ, որովհետեւ թե ձեր, թե այլ մարդկանց տարբեր տիպի աբսուրդ նաեւ հաղորդակցությունների, հա, այդ եւ տարբեր տիպի ուղի եթերների կամ չգիտեմ ինչ որ մի ձև ինֆորմացիայի փոխանցման միջոցներով ամենաաբսուրդ մտքերը անգամ, մեր պատկան մարմինները վերցնում են որպես վարույթ, սկսում են այդ վարույթը եւ ամենաաբսուրդ հարցերով, թե ինձ, թե մեր աշխատակազմի ղեկավարին, իր ներքո գտնվող աշխատակիցներին, մեր փոխքաղաքապետին, մի խոսքով բոլորին, ես մեր մասերով ասում, դեռ չեմ ասում մնացած գերատեսչությունները, այդքան չեմ հետաքրքրվել, բոլոր մասերով միևնույն է, կանչում են, հարցակնում են, տարբեր հարցեր են տալի, մեկ-մեկ այդ հարցերը ժպիտով են տալի, հասկանալ որ աբսուրդ բան է գրված, բայց դե գրված է, այսինքն մարդը հաղորդում է, հա, ներկայացրել, իրենք է պետք է պարզեն, դա այդպես է թե ոչ, դա շատ նման է օթանավական, հա, երևի եղած կլինեք եւ ինքնաթիռով էլ դրած կլինեք, եւ որ այնտեղ մի հատ թղթիկ կա, ասում է ձեզ հետ թամրանյութեր, չորտա, զենք զինամթերք,
бомб, այդպիսի բաներ ունեիք, ամեն անգամ պատկերացնես, ոգևորվեին բաները, պատկերացնեք, ես ինչ հա, ես ինչ հարցեր եք ինձ տալի, ես քաղաքական գործիչ եմ, ինչպիսի հարց է այստեղ գրված, ինչ թմրանյութ, հարցը գրված է, պատասխանում ես, ոչ, գնում ես առաջ, հիմա մենք այդպես ենք վերաբերում, և այդ ձեր ասածը, այնքան հարցեր են մեզ տվել, այնքանից է շատ, բոլոր հարցերին պատասխանել ենք, մարդիկ տեսնում են, որ աբսուրդ է այդ ամեն ինչը, գնացել են առաջ, հիմա ինչ եք խառնվել իրար, եթե ձեր կարծիքով սա աբսուրդ է, ուրեմն աբսուրդ է, ինչ քաղաքական գործիչ, ինչ հետապնդում, լավ էլի, հիմա ես հենց ասում եմ, սահուն անցնեմ մեր թեմային, որը շատ իմիջալով շատ կապված էր, հենց օրենս դրական փոփոխությունների և ընդհանրապես փոփոխությունների մասով Հայաստանի Հանրապետությունում, մենք քննարկում ենք կարծես թե շատ զուտ քաղաքային մի քաղաքի տնտեսության հետ կապված, մի քաղաքային պրոբլեմի հետ կապված մի հարց, չէ՞, շրջի կառավարտի մասը, որը շատ ես լոկալ բնույթ ունի, բայց իրականում ես լոկալի մեջ շատ մեծ գլոբալ հարց կա, այդ ինչի ես հարցը 18 թվականի մայիսից հետո դուրս եկավ ջրի երես, հեղափոխությունից հետո դուրս եկավ ջրի երես, և պատասխանը շատ պարզ է, և իրական շատ լավ և հետարքիր պատասխան է, որովհետև միայն այդ ժամանակ շուկան ազատվեց, օրենքները սկսեցին գործել, իսկապես գործել օրենքները, այն օրենքները, որը գրված են թղթին, և սկսեցին երևալ այն մեծ բացթողումները օրենս դրական, որոնք մինչև 18 թվականի գարունը կային մեր պետությունում, և որոնց բացարձակ ոչ մի ընթացք այդ խնդիրների լուծմանը չէր տրվում, ինչ եղավ, եղավ այն, որ նոր իշխանությունները հայտարարեցին, այսու հետ ամեն ինչ լինելու է օրենքով, այսու հետ բոլորը հավասարեն օրենքի առաջ, և օրենքի գերակայություն կա, տնտեսվարողները ասին, ես ինչ լավ բան եք ասում, ընտիր, հանեցին օրենքը, տեսան, որ օրենքի մեջ բացթողում կա, շրջիկ առևտրի հետ կապված, և ասին, եղբայր, ես հիմա շրջիկ առևտուր եմ իրականացնելու, որտեղ ուզեմ, ոնց ուզեմ, որովհետև բացթողում կա, չկա այդ կետը, ոչ մի ձև կարգավորված չի, և այո, նոր իշխանությունները, մասնարարպես քաղաքային իշխանությունները ոչ մի բան չեն կարող անել, որովհետև հայտարել ենք, ասել ենք ամեն ինչ օրենքով է, օրենքով, ուրեմն պետք է սկսենք այս բազմաթիվ բացթողումների, սա ամենավառ օրինակներից մեկն է, այսպիսի ես ձեզ վստահեցնում եմ, հարյուրավոր օրենս դրական բացթողումներ կան, և ինչու էին այդ բացթողումները առաջ, ինչու իհայտ չէին գալիս, որովհետև երկու կյանք կար, դա օրենքներն էին գրված թղթի վրա միտեղ դարակում փակված, և իրական կյանքը, որը կարգավորվում էր մի մարդկանց խմբակով, որոնք ըստ իրենց ցանկության էին կարգավորում այս պետության մեջ բոլոր պրոցեսները, և հարց, ինչու է շրջիկ առևտրի այդ ժողովուրդը, որ այսօր այսքան բազմը տասնյակ, եթե ոչ ասեմ ավել, հա, միգուցե 100-ից անցնող կետեր կա արդեն ավելացած, ինչու չէին անում առաջ այս գործունեությունը, որովհետև ֆիզիկապես իրենց կոչնչացնեին, չեմ ասում կսպանեին, բայց ֆիզիկապես այնպես ցավ կպատճառեին, որ իրենք չէին զբաղվի դրանով, և իրենք անգամ գիտակցելով դա մոտիկ չէին գալիս, այսինքն օրենք գոյություն չուներ, գոյություն ուներ ուղղակի ֆիզիկական բիրտ ուժ և մարդկանց ցանկություն, հիմա ես սա կարևորում եմ, ինքնուրույն եմ ասում, թվում է թե այսպես լոկալ քաղաքային հարց է, բայց սա սկիզբն է, և ոչ միայն սա, բայց այս օրինակով ամենավառ օրինակներից մեկը, որ մենք սկսել ենք, և սկսել ենք դա անցած տարվանից արդեն, մեր մասով ասեմ, հա, քանի որ Երևանի ավականունիստն է, որ մենք սկսել ենք բոլոր օրենս դրական բացթողումների քայլ առ քայլ ուղումը, և բերում ենք ամեն ինչը ճիշտ հանձնում ենք թղթին, որպեսի մարդիկ հասկանան, և մարդկանց համար հասկանալի լինի օրենքները, որով իրենք պետք է շարժվեն առաջ, որ կարողանան պլանավորեն իրենց գործունեությունը 10 տարի հետո,
Ոչ թե մտածեմ, որ կարող է մի բան անեմ, օրենքում գրված չի, վաղը բա որ ես փոխվի կամ են փոխվի, օրենքում գրված է, ուրեմն եղբայր, կարող ես պլանավորել 10 տարի հետո էլ ինչ ես դու անելու։ Ես շնորհակալություն եմ հայտնում Երևանի ավականու մեր գործընկերներին, ովքեր մասնակից են եղել այս ամենչում։ Ես շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովի մեր գործընկերներին, որոնք մասնակից են եղել այս ամենչում։ Ես շնորհակալություն եմ հայտնում Երևանի քաղաքապետարանի բոլոր այն աշխատակիցներին, որոնք մասնակից են եղել այս փոփոխությունը և կարգավորումը մշակելիս, և պիսի հարցեր կան, որոնք ուղղակի կարգավորված չեն, թողնված են, այսպես ասած, բանավոր պայմանավորվածությունների վրա, և այսօր, քանի որ մենք օրենքով ենք միայն շարժում առաջ, դա մեծ, շատ մեծ խնդիրներ է առաջացնում և քաղաքային իշխանություններին, շատ մեծ անհարմարություններ է առաջացնում մեր քաղաքացիներին, և մաքսիմալ արագ մենք պետք է այս ամեն ինչը շտկենք։ Խնդրեմ նաև և ավականում, և մեր ազգային ժողովի գործընկերներին, և մեր կառավարության կազմում գտնվող գործընկերներին, որ այս պրոցեսին շատ լուրջ վերաբերվենք, որովհետև սա իրականում նաև տեսանելի փոփոխությունների հիմք է մեր պետությունում։ Շնորհակալություն, և